Ժորժ, գիտեք հարցը որն է, ինչ ուզեք կարաք ելույթ ունենաք, բայց թվերը շատ տենց համառ բան են, էլի։ Ուզում եմ հասկանամ, տիկին Վարդանյան, տեղից լավ, տենց էլ չեն կարող բացատրենք, որ չի կարելի տեղից գոռալ։ Դուք ձեր 2023 թվականի արդյունքները եւ հիմիկվա արդյունքները նայել եք թվերով։ Դա ձեր գործունեության քաղաքական գնահատականն է։ Դուք 2023 թվականին Երևան քաղաքում, հիմա իհարկե ազգային առաջընթաց կուսակցությունը կնեղանա, կասի իրանք չէին, մենք ենք, հաստատել եք 43797 ձայն։ Այդ մենակ Երևանում։ Ամբողջ հանրապետությունում 2026-ին ձեր կուսակցությունը ստացել է 25551։ Մենակ Երևանում, ներողություն, ստացել եք 16305 ձայն 3 տարում։ Սա ձեր գործունեության քաղաքական գնահատականն է։ Ռեկորդային մսխում ձայների։ Ռեկորդային, էլի, պետք է աշխատես, էլի, նպատակ դնես, հետո կարող է չստացվի։ Եվ մի բան էլ չեմ կարող հասկանալ, պարոն Ստեփանյան, չնայած ասում եք մանդատները գողացել ենք, ինչ են գողացել։ Ինչ մանդատ են գողացել, ինչ մանդատ եք ունեցել, որ գողացել ենք։ Այդ որ երեք կուսակցությունով մի հատ էլ չորրորդ այլ քաղաքական ուժերի բոլոր այդ մի ցուցակի մեջ արհեստականորեն կուսակցության անունով եկել եք, մասնակցել եք, որ փաստացի ձեր համար շեմը պետք է 8% լիներ, եթե ոչ 10։ Հիմա դուք էլ գիտեք, այսինքն դուք էլ եք իմացել, որ դուք 4%-ի շանս այնքան քիչ ունեք, որ պետք է փաստացի 4, լավ 3, այն մեկը կուսակցություն չի, փաստացի 3 կուսակցությունով մի դաշինքով փաստացի մի հատ կուսակցության անվան տակ ներկայանաք, որ շանս ունենաք։ Ու մի հատ էլ ասում եք, մեզնից ձայն են գողացել։ Ձեր ընդդիմադիր բլոկի ժողովուրդը չէր այդ ընտրատեղամասերի արդյունքների մասով ասում խնդիր է եւ այլն։ Խնդիրը գիտեք որն է, որ այտենց ոչ մի բան չեք հաշվարկել, ինչպես միշտ, անկանոն կրակել եք, այդ կրակոցներից մեկը դուք ձեր վրա եք կրակել։ Հիմա էլ ասում եք, վայ, վայ, բան արեցիք, մենք զինվորներին չենք բերել, էդի դուք եք ձեր որոշ ընտրողների բերում տանում զինվորներին, կազմակերպվել է ընտրություն, այդ զինվորները այդ թվում ձեր Տեղից մի խոսացեք, տեղից մի խոսացեք, մի խոսացեք տեղից։ Ելույթ կունենաք, կգաք կխոսաք, տեղից չխոսաք։ Սահմանադրական դատարանում կքննարկվի, կորոշվի, բայց դուք այդ քվեն չունեք, որ այդ քվեն ձեզնից գողանան։ Դուք այդ լեգիտիմությունը չունեք, որ ձեզնից դա գողանան։ Ու էլի եմ ասում, այդքան վստահ էիք ձեր վրա, այդքան այդ պոռոտախոսության տակ գոնե այսքան իրականություն կար, գայք ցույց տայք, որ դուք դաշինք եք, ասում եք միավորում ենք, տապան ենք կառուցում, եկել եք 3-4 ուժով, ասել եք մենք կուսակցություն ենք, կուսակցության ցանկը բացում ես, առաջին 3 տեղերում 3 տարբեր կուսակցության առաջին դեպքեր են։ Դաշինք չեք դուք, դաշինք չեք դուք։ Եվա դաշինք չեք դուք, կուսակցություն եք, այդ ձեր կուսակցությունն է, Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամները մեջն են, Մայր Հայաստանինը մեջն են, Սուրենյանցի կուսակցության անունը չեմ հիշում, Մարտուն Գրիգորյանը, որ բանից պատգամավոր է, անկուսակցական է, բայց փաստացի առանձին քաղաքական կապիտալ ունեցող, այդ բոլորով եկել եք, մենք կուսակցություն ենք, դե այդքան վստահ գայք դաշինք ունենայիք, դաշինքով հանդես գայք, պրոստը իմացել եք, որ 4%-ին են, որ հազիվ մոտեցաք, 8%-ի շանս մոտիկ չեք ունեցել, 10%, ինչը հա հետո, հա հետո այն, որ ձեր խոսացածը ու ձեր գործողությունները ու ձեր այդ տրյուկները իրար հետ ընդհանրապես չի բռնում, ընդհանրապես, դրա համար ասում եմ, վերջապես թարգեք այդ բարձր-բարձր խոսալ այս դահլիճի պղպջակից դուրս եկեք և առերեսվեք իրականության հետ, հետո էդ։ Պարոն Ստեփանյան, օրինակ անկեղծ, եթե ես ձեր տեղը լինեի, այնպես խելոք կլռեի, ձեր ցուցակի երկրորդ համարը մեղադրվում է պետական դավաճանության մեջ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե խոսում եմ, մի րոպե խոսում եմ։ Դուք գնացեք ձեր պետական դավաճանության մեջ մեղադրվող ձեր լիդերի մասին մտածեք ու տեղից էլ վերվեր չթռնեք ելույթների ժամանակ։ Սուս կմնաք ելույթների ժամանակ։ Արմենակ Դանիելյան, ձենդ իջես սրա։ Արա, լսի այդտեղ են, դու ես այդտեղ արա, հանգստացու, դավայ ստուց։ Ի, դուրս կելնես կասեմ քեզ ինչ կլինի, Արմենակ Դանիելյան։ Լռություն։ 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 Արա գնա աստուց։ Արմենակ Դանիելյանն է։ Հա, Սամվել Հարոյան, կներեք։ Լռություն դահլիճում։ Լռություն։ Լռություն։ Նա դուրս հրավիրեք պարոն Ստեփանյանին։ Պարոն Ստեփանյանին դուրս հրավիրեք։ Պարոն Ստեփանյանին դուրս հրավիրեք, պարոն Զատիկյան։ Սամվել Հարոյան։ Սամվել Հարոյան։ Պարոն Ստեփանյան, օրինակ անկեղծ, եթե ես ձեր տեղը լինեի, այնպես խելոք կլռեի։ Ձեր ցուցակի երկրորդ համարը մեղադրվում է պետական դավաճանության մեջ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե խոսում եմ, մի րոպե խոսում եմ։ Դուք գնացեք ձեր պետական դավաճանության մեջ մեղադրվող ձեր լիդերի մասին մտածեք ու տեղից էլ վերվեր չթռնեք ելույթների ժամանակ։ Սուս կմնաք ելույթների ժամանակ։ Արմենակ Դանիելյան, ձենդ իջեցրա։ Արա, լսի այդտեղ են, դու ես այդտեղ արա, հանգստացու, դավայ ստուց։ Է, դուրս կելնես կասեմ քեզ ինչ կլինի, Արմենակ Դանիելյան։ Լռություն։ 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 Արա գնա աստուց։ Արմենակ Դանիելյանն է։ Հա, Սամվել Հարոյան, կներեք։ Լռություն դահլիճում։ Լռություն։ Լռություն։ Նա դուրս հրավիրեք պարոն Ստեփանյանին։ Պարոն Ստեփանյանին դուրս հրավիրեք։ Պարոն Ստեփանյանին դուրս հրավիրեք, պարոն Զատիկյան։ Սամվել Հարոյան։ Սամվել Հարոյան։ Սամվել Հարոյան։ Այ մի հատ ձեները թելը կտրեք մի հատ։ Նիստը դադարեցրեք 30 րոպեով։